որպես խմբեր հասնականությունում առանձնացված այն պետականապարազատությունից ընդհանրացին դատապարտությունները, պրոբացիայի շահառուները, անչափահասները և երկարությունների մեջ նշված է նաև հատուց պաշտպանության կարիք ունեցող անձինք։ Այս առումով կարծում ենք, որ գենդերային զորակության առումով բազմավարությունը դեռևս թերի է, որովհետև իբրև առանձին խումբ մենք չենք տեսնում կանանց և առանձին քայլեր կոնկրետ ազատագրված կանանց ընդհանուր բաժի կողմից իրավիճակի բարելավման առումով չենք տեսնում։ Նաև բավականին խնդիրների են առաջվում օտարերկրյա քաղաքացիների տեղակայողական հիմնարկներում, եթե դա նրանք ներառված են հատուկ պաշտպանության կարիք ունեցող խմբի մեջ, միգուցե պետք է փակագծերը դիպոքը ավելի բաց լինեն և ավելի հանրամասնվեն, և այս կոնտեքստում նաև քրոնական փոխհամասնությունները, որովհետև և ընդհանուր նրանց հետ հաղորդակցության վերասոցիալականացման ծրագրերի մեջ ընդգրկման ընթացանությամբ զբաղվելու նամակագրության առումով բավականին խնդիրների են առաջվում, նաև իրենց նախագծի մտքի հակումի ազատության իրավունք իրացնելիս, հատկապես քրոնական փոխհամասնությունները, եթե օրինակ քննադի քաղաքացիներ են և այլն, այդ առումով ևս խնդիրների առաջվում են։ Այս առումով ցանկալի կլիներ, որպեսզի կոնկրետ գործողություններ և քայլեր նախատեսվեին նաև այս խմբի համար, և արդյոք խոցելի խմբերի կամ հատուկ պաշտպանության կարիք ունեցող խմբերի մեջ մենք նկատի ունենք նաև սեռական փոխհամասնություններին, որովհետև խումբի ֆունկցիոնալության ընթացքում բազմիցս բարձրաձայնել է, որ առավել անբարենպաստ վիճակում են գտնվում այս խմբի անձինք, մասնավորապես մաքրման սանիտարիահիգիենիկ աշխատանքների համար հաստիքներ նախատեսելու առումով, և այս քայլերը կոնկրետ բազմավարության մեջ դեռևս նկատելի չեն։ Վերասոցիալականացման միջոցառումներ աշխատանքների առումով հա որոշ գործողություններ նախատեսված են դատապարտությունների համար, և դա ցավոք ներկայումս վերասոցիալականացման ուղղությամբ կարող աշխատանքների հարուստ կետերից մեկն է, որովհետև գիտենք, որ անձանց կալանավորումը կարող է տևել 5 տարի, 6 տարի, և նրանք նույն ձևով ազատազրկման պայմաններում են լինում, և բնականաբար պետք է նաև որոշակի աշխատանքներ նախատեսել նաև այս խմբի համար, մասնավորապես միջոցառումների մեջ ընդգրկվելու առումով կամ աշխատանքներ կատարելու առումով, որովհետև եթե անձի կալանավորումը տևում է օրինակ 5-6 տարի, դա արդեն հասարակությունից ցույց տվելու կտրվելու առումով բավականին ժամանակատար և երկարատև պրոցես է։ Նաև կոնկրետ գործողությունների առումով առանձին մի քանի կետերի վրա է բարելություն դարձրել եք, ուղղակի հարցի պատասխանի ձևով փորձեն ավելի մանրամասն հայտնաբանել, օրինակ տրանսպորտային հարութակության նշված է, որ կապողովի արևանվորի թիրակատարողական հիմնարկը, դա նշենք, որ խնդրահարույց է բոլոր թիրակատարողական հիմնարկների համար, և եթե օրինակ մենք նախատեսում ենք բոլոր թիրակատարողական հիմնարկ կառուցել խնձոր էսկում, դա բավականին է հեռու է, և տրանսպորտային հարութակության միջոց նախատեսելը դարձյալ ցանկալի կլիներ նաև այն նոր թիրակատարողականների համար, որոնք ոչ կողմնավորվում է կատարել։ Նաև նշված էր, որ կլինեն նոր շենք շինությունների, մասնավորապես նոր թիրակատարողական հիմնարկների կառուցում, իսկ արդեն դեռևս գործարկումը շարունակվող թիրակատարողական հիմնարկների համար նախատեսվում են վերանորոգումներ, Այս դեպքում նաև ցանկալի կլիներ տեսել արդյոք կողմեր կանանց մասով, եթե խոսելու լինենք, տեխնիկական հայց ընդմա հանցուրթերից, անյուստերից ընդմա նախատեսով տեխնիկական սարքով միլացած կիրակատարողական հիմնարկներն են ապահովելու խնդիրը արդյոք կա թե ոչ, որովհետև կողմերի տեղեկություններով այդ սարքով ապահովված է, եթե չեմ սխալվում, միայն առնվիր կիրակատարողական թեթևացնի ծառայողների աշխատանքը։ Եթե մի փոքր կետերով ավելի ապրադառնամ կանանց մասով, խնդրահարույցը այն, որ կենտրալիզ կարելությունը նաև նոր ներկայացվող քաղաքականության առնվորության մեջ չկա, մասնավորապես ցանկալի կլիներ, օրինակ, այդ խնդիրը հատկապես վերջին մի քանի հաշվետվությունների մեջ խոմը բազմիցս բարձրացնել է, կողմեր լոգանքների կազմավորման առումով ապահովում է մինիմումը, այսինքն այդ առումով
որոշակի սիճումներ կամ միգուցե որոշակի առավելություններ թույլտվեին։ Միգուցե մեր ունների կարճատեր մեր ունների առումով փոքր ավելի թույլտվեր, որպեսզի նրանց վերացել ամանացումը տարիքերը ավելի ծախիներ։ Նաև վիճակագրությունը ցույց է տալիս, որ կանայք ապագովյան քրեամատարողական հիմնարկներում շատ քիչ է երկարատև տեսակցությունների թիվը։ Այդ առումով խնդիրը այն է, որ նրանք չեն ցանկանում իրենց երեխաներին բերել քրեամատարողական հիմնարկ և իրենց երեխաների հետ տեսակցել քրեամատարողական հիմնարկի հաջողավատամներից ներս։ Միգուցե ռազմավարության մեջ վիճակվեր ավելի ոչ բանտային պայմաններին համապատասխան տեսակցությունների սենյակների նախատեսումը կամ երեխաների համար խաղահրապարակների նախատեսումը, կամ միգուցե նաև կանանց համար զբոսայգի պայմանների, հա, իբրև ավելի բանտային պայմանների դուրս նախատեսումը, ինչը որ կենտրոնային զարգացման առումով մի փոքր ավելի բարենպաստ կդարձներ կանանց իրավիճակը։ Նաև ռազմավարության մեջ նշված էր մասնավորապես անչափահաս ազատաշրջված անձանց պայմանների բարելանումը, անչափահաս անձինք պահում են հենց ապագովյան քրեակատարողական հիմնարկում, այսինքն օրինակ այս պահին կալանավորված անչափահաս, եթե օրինակ մենք նախատեսում ենք պայմանների բարելանումը, ովքեր պահում ենք անհասցեն օրինակ մեկուսաշենքում, արդյոք դետալի քաղում են միայն անչափահաս կալանավորված անձանց, օրինակ խոցերի բարելանումը, ասենք նրանք պատմում են նույն շենքում ինչ մնացած կան։ Միգուցե այս կոնտեքստում այս գործողության շրջանակում մի փոքր ավելի կարելի է ընդլայնել և օրինակ նաև նախատեսել որոշ գործողություններ հենց փոքրիկ ապագովյան քրեակատարողական հիմնարկի ուրեմն բարելավման առումով։ Նաև քննարկման նախարարության հետ հաշվման ժամանակ նաև ասացի ևս բարձրաձայնվեց ցավոք վերահսկողականացման աշխատանքի տեղավորման առումով ազատազրկված անձանց մենք չունենք միջկերատեսչական ուղղությունների համակարգ, որովհետև այն աշխատանքները, որոնք արվում են պրովացիայի շահառուների համար, արվում են այն ժամանակ, երբ որ անձը քրեակատարողական հիմնարկում է, բայց երբ որ արդեն բաժի գրման ժամկետը ավարտվել է և անձնագրության մեջ է, մի փոքր անհասկանալի է, թե կոնկրետ ինչպես պետք է որոշվի այդ միջկերատեսչական ուղղությունների հարցը և միգուցե հիմնարկումների արդյունքում փորձենք հասկանալ, թե ինչպես պետք է նաև այդ հարցը լուծվի, որովհետև օրինակ 2018 թվականի վիճակագրացման արդյունքները ցույց են տալիս, որ զբաղվածության պետական գործակալությունը 2018 թվականի ընթացքում վերահսկողականացման վերապատրաստման դասընթացներ չի իրականացրել, որովհետև գրումների օրենքի մասին այդ օրենքի համաձայն, գրումների մասին օրենքի համաձայն վերապատրաստում իրականացնող դասընթացներ իրականացնելու համար որևէ կազմակերպություն այդ գործընթացի չի դիմել, այսինքն այն անձինք, որոնց բաժի գրմանը մնացել էր 6 ամիս, ուղարկվել էին զբաղվածության պետական գործակալություններ, սակայն նրանց վերապատրաստումը չէ իրականացվել, որովհետև այդ վերապատրաստումը իրականացնող կազմակերպությունները չէին դիմել այդ աշխատանքները անելու համար, այսինքն մի փոքր ավելի պետք է հասկանալ, թե ինչպես պետք է կարգավորվի նաև միջկերատեսչական ուղղությունների ուրեմն հարցը։ Քրեակատարողական ինֆորմացիայի ծառայության ոլորտում ռազմավարությունը և միջոցառումների ծրագիրը, որը պետք է իրականացվի, շատ ողջունելի քայլ է ապահովության ախորժան կողմից այս նախագծի մշակումը, քանի որ նախկինում, ինչպես արդեն գործընկերները նշեցին, քրեակատարողական ոլորտում ռազմավարությունը եղել է ավելի երկարաժամկետ, 20-ամյա ռազմավարությունը եղել և այդ կապակցությամբ մարդու իրավունքների պաշտպան եկան ներկայացվել էր կարծիքի, պաշտպանը շեշտել է կարծիքում, որ այսպիսի երկարամյա ռազմավարությունը չի կարող արդյունավետ ունել, սկսած միջոցառումների հսկողությունից, դրանց իրականացումից և այլ հարցերի հետ կապված, և նաև շատ ողջունել է ռազմավարությամբ ամրագրել է այնպիսի միջազգային կարևոր ճափանիշներ, որոնք բազմից հրաժարվել են միջազգային հանրաճանաչ կազմակերպությունների կողմից, ինչպես նաև համարդու իրավունքների եվրոպական դատարանի, խոշտանգումների կանխարգ Գերման եվրոպական կոմիտեի կողմից, նաև ամրագրում են ստացել այնպիսի կարևոր դիտարկումներ, որոնք կատարվել են մարդու իրավունքների պաշտպանին, արտահերթ հրապարակային ձեռքբերումներում, տարեկան պահանջներում, որպես կանխարգ Գերման ազգային մեխանիզմի և նաև դիտորդական խմբի կողմից ներկայացված ձեռքբերումներ։ Այս ամբողջը շատ կարևոր է և քանի որ դրանք բոլորը նախատեսում են այնպիսի հիմնարար ուղղություններ, որոնք շատ կարևոր են քրեակատարողական քաղաքականությունում իրականացնելու համար, մարդու իրավունքների ապահովման տեսանկյունից։
Ես կուզենայի նաև նշել և կարևորել ապրոցի նախարարության հետ մեր համագործակցությունը, քանի որ այն շատ բարձ են մակարդակի վրա, ինչպես նաև քրեական ծառայության հետ, մենք շտապես քննարկումներ ենք ունենում տարբեր հարցերի հետ կապված, և արդյունքում մենք նաև շատ դրական փորձեր ենք ունեցել, այնակ եղել է քրեական ծառայության փոփոխություններ կատարելու նախագիծ, որը արդեն իսկ ընդունվել է ազգային ժողովի կողմից, մարդու իրավունքների ազգային զարգացման անձանց իրավունքների ապահովման վերաբերյալ։ Ինչ վերաբերում է արդեն ռազմավարությանը, որ ռազմավարության հետ կապված շատ կարևոր ենք համարում այստեղ մարդու իրավունքների ապահովման ուղղված միջոցառումների ամրագրումը նախագծով, ես կուզենայի շեշտել, որ քրեական համակարգում շարունակում է լրջագույն խնդիր ունենալ բժշկական ծառայություններ, դրամատևող բժշկական ծառայությունների ծավալը և առհասարակ բժշկական օգնությունը։ Այս կապակցությամբ, այո, ռազմավարությունը դեռ են գտել շատ միջոցառումներ կապացնայց քննարկի դրամատերման հետ, որը բարձրանում միշտապես շեշտվել է պաշտպանի տարեկան զեկույցներում, և նաև օգոստոսի 15-ին կառավարության կողմից ընդունվել է 2006 թվականի 850-ը որոշման փոփոխություններ նախատեսող նախագիծը, որը առհասարակ կարգավորում է քրեական ոլորտում բժշկական օգնության տրամադրումը։ Եվ այս կապակցությամբ ցանկանում եմ շեշտել, որ շարունակում են շատ կարևոր ունենալ բժշկական անձնակազմի ինստիտուցիոնալ անկախության և առհասարակ պրակտիկայում նրանց գործնականում իրենց անկախության ապահովումը, թեև նախագծով նշվել է, որ արդեն բժշկական անձնակազմը տեղափոխվում է, առանձնանում է քրեական հիմնարկի վարչակազմից և նախատեսվում է արդեն քրեական բժշկության ուղղակում, բայց շարունակում է կարևոր մնալ գործնական մակարդակում, հա, այսինքն ոչ օրենսդրական, գործնական մակարդակում այն երաշխիքների ստեղծումը և ապահովումը, որպեսզի բժշկական անձնակազմը շարունակի մնալ անկախ։ Նաև նախագծի 85-ը որոշման նախագծում, որը արդեն ընդունվել է, կատարվել են շատ դրական կարգավորումներ և փոփոխություններ, կապված նաև ծանր հիվանդության հիմքով ազգային զարգացման անձանց, հա, դատա և դատապարտելին և կառավարված անձանց ազատման հետ կապված հարցերը, օրինակ բժշկական հանձնաժողովի հետ կապված, և նախագծում նախատեսվում է, որ բժշկական հանձնաժողովը, որը քննարկելու է արդեն ազատությունից զրկված անձանց ծանր հիվանդության հիմքով ազատվելու նպատակահարմարության հարցը, դրա դրամատերգորիչության կարգը արդեն նախատեսվում է կարգավորել այս իրավական ակտի շրջանակներում։ Կարծում ենք, որ սա էլ շատ կարևոր է և նաև պետք է արագ կերպով իրականացնել այդ իրավական ակտի մշակումը, որպեսզի այն ընդունվի և արդեն բժշկական հանձնաժողովը լիարժեք կարողանայք անցնել իր գործունեությանը։ Իհարկե ռազմավարության մեջ նաև շատ կարևոր է ամրագրել ընդհանրապես քրեական ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարը որպես միջոցառում, նաև առանձին նախատեսվել է քրեական ծառայողների սոցիալական վիճակի բարելավումը որպես առանձին միջոցառում, այս կապակցությամբ շատ կարևոր է շեշտել, որ կոռուպցիայի բացասական հետևանքները իրենք ուղիղ առնչություն ունեն մարդու իրավունքների ապահովման և առաջացնում են մի շարք վտանգավոր ռիսկեր, և դրա համար շատ կարևոր է, որպեսզի կոռուպցիայի դեմ պայքարը իրականացվի, նաև քրեական ծառայողների սոցիալական իրավիճակի բարելավումը, այսինքն սոցիալական երաշխիքների նախատեսմամբ, աշխատավարձերի բարձրացման քննարկմամբ, աշխատանքային բավարար պայմանների ապահովմամբ, քանի որ առանց այդ հարցերի հնարավոր չէ ընդհանրապես մտածել կոռուպցիայի դեմ պայքարում, այսինքն միայն օրենսդրական ամրագրումը իհարկե ինքնին բավարար չի հանդիսանա։ Եվ այս կապակցությամբ ցանկանում եմ շեշտել, որ պետք է այս երկու միջոցառումները համապատասխանեցնել և որպեսզի նրանց կատարման ժամկետները համապատասխանեն, որպեսզի հնարավոր լինի հասնել ակնկալվող արդյունքին։ Շատ կարևոր է անչափահաս դատապարտալների ազգությունից զրկված անձանց համար ոչ պանդանման միջավայրի ստեղծման միջոցառումը, որն ծրագրով նախատեսված է։ Մարդու իրավունքների պաշտպանը առանձին արտահայտ հրապարակային զեկույցով է հանդես եկել հարցի հետ կապված կանանց և անչափահաս ազգային զրկված անձանց իրավունքների ապահովման վերաբերյալ, և այստեղ շեշտվել են մի շարք հարցեր կապված նրանց իրավունքների ապահովման վերաբերյալ, կապված նրանց համար անչափահասների համար առանձնահատուկ պահանջների վերաբերյալ, և գտնում ենք, որ սա շատ կարևոր է և պետք է առհասարակ այս միջոցառման մեջ ներառվեն այնպիսի գործողությունները, որոնք ուղղված ունեն
եւ կանանց եւ անչափահաս անձանց համար նպատակային զբաղվածության նպատակային զբաղմունքների դրամատերմապ դրանց սպորտի եւ կրթական ծրագրերի նախատեսմամբ, ինչպես նաեւ այլ զբաղվածության տեսակներով, որպեսզի հնարավոր լինի հասնել նրանց վերասոցիալականացմանը եւ ինչպես արդեն ծրագրում են ներառված ոչ բանտանման միջավայրի ստեղծելու։ Սա շատ կարևոր է եւ այս կապակցությամբ մենք նաեւ ունենք շատ միջազգային չափանիշներ կապված կանանց եւ անչափահաս անձանց համար առանձնահատուկ պահանջների ստեղծման վերաբերյալ։ Այս կապակցությամբ գտնում ենք, որ պետք է շեշտվեն եւ այսպես ասած ընդգծվեն այն հիմնարար մոտեցումները, որոնք պետք է ուղված են լինելու այս իրավունքի, այս միջոցառումի ակնկալող արդյունքին հասնելու համար։ Նաեւ օրինակ մարդու իրավունքների պաշտպանության ռազմավարությունում տեղ է գտել այսպիսի միջոցառում, քննարկել ընդհանրապես քրեական հիմնարկներում ազատությունից զրկված անձանց բջջային հեռախոսների դրամադրման հետ հարցը, սա նույնպես կարող է հանդիսանալ տարածքին աշխարհի հետ կապի ապահովման ուղղություն եւ իհարկե մնացած մյուս ուղղությունները սկսած տեսակություններից եւ կարճատև մեկնումից ավարտված։ Նաեւ ինչպես արդեն գործընկերները նշեցին, շատ կարեւոր է տրանսպորտային հասանելիությունը քրեական հիմնարկներին, որը նույնպես ռազմավարություն նշված է եւ այս կապակցությամբ պետք է շեշտել, որ այն պետք է իրականացվի բոլոր քրեական հիմնարկներում, ուսումնասիրությունները կատարվեն եւ արդեն արդյունքների ձեռնելով իրականացվեն համապատասխան աշխատանքներ։ Նաեւ կցանկանամ նշել, որ կարևոր է ընդհանրապես ոչնչանգման եւ պատ վերաբերմունքի կանխարգելման տեսանկյունից ոչնչանգման եւ պատ վերաբերմունքի բժշկական արձանագրությունների ամրագրումը որպես առանձին միջոցառում, որը կատարվել է ռազմավարությամբ, սա շատ կարևոր է եւ կարևոր է, որպեսզի այն ունենա օրենսդրական ամրագրում, այսինքն եւ ամրագրվեն եւ ձևերը եւ ուղեցույցները, որպեսզի բժշկական անձնակազմը իրականացնի համապատասխան արձանագրությունները, դա արդեն փոխում է ոչնչանգման դեպքերի արդյունաբեր ֆունկցիոն իրականացնելու կարևորությունից, հա, ընդհանրապես մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 3-րդ հատվածով նախատեսվող պոզիտիվ պարտականությունից։ Շատ կարևոր է, որպեսզի այս փաստաթղթերը, այս երկ ձևերը ոչնչանգման արձանագրության եւ ուղեցույցների իրենք միասնական լինեն, քանի որ դրանց առանջատումը մեկը մյուսից չի բխում դրանց պրակտիկ իրավունքից, այս առումով կարևոր է նաեւ ժամկետային նախատեսումը այնպես, որ փաստաթղթերը միաժամանակ մտնեն գործածության մեջ եւ շատ են կարևորում նաեւ այն, որ ռազմավարությունում նախատեսվել է արդեն ոչ միայն ոչնչանգման, այլ նաեւ պատ վերաբերմունքի փաստը հաստատելու հետ կապված օրենսդրական ուսումնասիրություններ կատարելու միջոցառումը եւ դրա հետ եւ դրանից արդեն բխող շարունակական գործողությունների իրականացումը, սա շատ կարևոր է մարդու իրավունքների պաշտպանի որպես նախարգելման ազգային մեխանիզմի 2018 թվականի ձեռքբերումից։ Այս հարցը բարձրացվել է, նշվել է, որ թեև ոչնչանգման դեպքի հետ կապված, հա, ոչնչանգումից բուժած անձի ունեն պատասխան իրավունք, որը նախատեսված է նաև քաղաքացիական օրենսդրությամբ, սակայն եւ նաեւ նախատեսված է հատուցում պատ վերաբերմունքի, հա, արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կապակցությամբ հատուցման իրավունքը, սակայն մեր օրենսդրությունը հստակորեն չի սահմանում, թե ինչպես է այդ ոչնչանգման, այլ պատ վերաբերմունքի փաստը հաստատվելու։ Այս կապակցությամբ շատ կարևոր է օրենսդրական համապատասխան քայլեր ձեռնարկելը, որպեսզի հասնենք ակնկալող արդյունքին։ Նաև ցանկանային նշել, որ մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցում արձանագրվել են մի շարք այլ կարևոր խնդիրներ, որոնք նույնպես շատ կարևոր կլինի նախատեսել ռազմավարությունում որպես առանձին ուղղություններ, դրանք օրինակ կարող են նշել ազատությունից զրկված անձանց բացասական հակումների հաշվառումը եւ բացասական հակումների հաշվառումից հանելու հարցը, ազատությունից զրկված անձանց մեկուսացման հարցը, ամուսնության գրանցման հարցը եւ նաեւ մի շարք այլ հարցեր։ Օրինակ վերան բացասական հակումների կարևորության խնդիրը ինչու՞ է դառնում, այսինքն եւ ազատությունից զրկված անձին ստանում են բացասական հակում, հա, հաշվառվում են որպես բացասական հակում ունեցող, դա կարող է լինել ինքնավարացման հակում, պատուստի հակում, համացածին դիքորոշման հակում, հնարավորության հակում եւ այլ հակումներ։ Շատ կարևոր ունենալ համապատասխան չափանիշներ, որպեսզի հնարավոր լինի գնահատելի դարձնել այդ հակումները անձանց հաշվառելը եւ նաեւ այդպիսի չափանիշներ, որպեսզի հակումից նրանք հաշվառումից դուրս գան։
Սա շատ կարևոր է, քանի որ հակումները ինքնին իրենցից նաև ենթադրում են որոշակի բացասական հետևանքներ անձանց համար, կապված նրանց պայմանական վավերժանքի ազատելու հարցի հետ, և այս առումով շատ կարևոր է, որպեսզի լինեն հստակ չափանիշներ և ուղեցույցներ, որպեսզի քրեակատարողական ծառայությունը կարողանա ճիշտ կազմակերպել այս խնդիրը։ Շատ կարևոր է իհարկե միջոցառումում նախատեսված քրեակատարողական հիմնականում պահման պայմանների բարելավումը, որը մշտապես արձանագրվել է մարդու իրավունքների, մարդու իրավունքների պաշտպանի տարական ձեկ և արտահերթ հրապարակային ձեկույցներում, հետիտորդական խմբի հրապարակային ձեկույցներում և առհասարակ միջազգային կազմակերպությունների կողմից մասնավորապես խոշնանգումների կանխարգելման Եվրոպական Կոմիտեի ձեկույցներում։ Սա շատ կարևոր հարց է և առհասարակ կապ դրա լուծումը որպես ռազմավարական ուղղություն նախատեսելը շատ կարևոր է։ Ամփոփելով ասեմ, որ մենք շարունակում ենք մեր բարձր մակարդակի համագործակցությունը արտահայտության նախարարության և քրեակատարողական ծառայության հետ, մշտապես նման հարցերը քննարկման կազմակերպում են համապատասխան քննարկումներ, եթե ուղարկում են մարդու իրավունքների պաշտպանի կարծիքի և արդեն կարծիքի ելնելով իրականացնում են համապատասխան քննարկումներ դրանց լուծումները քննելու համար։ Հրախոսների մասով, որ դուք խոսեցիք, այսինքն դուք կողմ եք, որ հրախոսներ ունենան դատապարտյալները։ Դեպի ուսումնասիրություններ, այս միջոցառումը ինքն նախատեսված եղել է մարդու իրավունքների պաշտպանության ռազմավարությունում և նախատեսված եղել, որպեսզի կատարվեն համապատասխան ուսումնասիրություններ, հասկանալ թե ինչ ռեժիմներում և ինչ հանգամանքներում հնարավոր են նախատեսվել այդ բյուջեային հեռախոսները և ինչպես այդ միջոցառումը պետք է իրականացվի և արդեն որպես վերստուգիչ չափանիշ նշված եղել ռազմավարությունում նախագծի ներկայացումը արդեն կառավարություն, սակայն մեր դրկատվությությամբ այդպես նախագիծ դեռևս չի մշակվել և չի ներկայացվել կառավարությունը և առհասարակ արդյոք իրականացվել են համապատասխան ուսումնասիրություններ։ Բնականաբար բյուջեային հեռախոսների հետ կապված դրանք շատ դա պետք է իրականացվեն, այո, համալի ուսումնասիրությունների հասկանալու համար։ Բայց ռիսկային է, չէ՞, որքան ես գիտեմ, որովհետև կներեք, վարչապետը մի քանի ամիս առաջ, օրինակ, իր ելույթում ասաց, որ բազմաթիվ հանցագործություններ կազմակերպվում են հենց հեռախոսների միջոցով, հենց նիստի ժամանակ դա ասվեց և այդ առումով ինչ է կատարվել, փոփոխություններ կան թե ոչ, արդյոք հիմա հեռախոսներ բռնում են, հա, այսպես ասած շատերի մոտ և տալիս են թե ոչ։ Կարծում եմ այս հարցը կանդրադառնան նաև լուս բանախոսները, թե ինքան իրենք կարելի է որպես հեռախոսների օգտագործման նպատակահարմարությունը քննարկելու միջոցառման իրականացումը, հա, այսինքն ոչ թե խոսեց անհրաժեշտության մասին, հեռախոսների օգտագործումն ապահովելու անհրաժեշտության մասին։ Ինչ վերաբերում է քրեակատարողական ինֆորմացիայի ոլորտի հասարակությանը, դրա շրջանակներում հեռախոսների օգտագործման օրինականացման կամ իրավաչափ պայմանների սահմանման հետ կապված որևէ նշումներ առկա չեն, այսինքն հեռախոսների օգտագործման թույլ տվություն չի նախատեսվում ռազմավարության շրջանակներում դրա համար։ Իհարկե, ընդունելի տարբերակ է, որպեսզի քննարկենք ևս մեկ անգամ քննարկենք սահմանափակ կարողություններով և ժամանակահատվածով հեռախոսից օգտվելու հնարավորություն տալու հարցը, սրա մասին է խոսքը, այսինքն ոչ թե ամբողջական հասանելիություն հեռախոսից և ինտերնետից օգտվելու։ Իսկ վարչապետի հայտարարությունից հետո եղան ինչ-որ խստացումներ, հայտնաբերվեցին հեռախոսները, որ վարչապետը հստացեք հենց այս պահին չէ բացառում, որ քրեակատարողական հիմնարկներում համապատասխան օպերատիվ աշխատանքների իրականացման արդյունքում հայտնաբերվել արգելված առարկաներ, այդ թվում հեռախոսներ։ Իհարկե, հայտնաբերված հեռախոսների թվաքանակը աճել է, քրեակատարողական հիմնարկ հեռախոս ներմուծելու այսպես ասած հնարավորությունը սահմանափակվել է, դժվարացել է, ես չեմ ասում, որ վերացել է այդ հնարավորությունը, բայց ներկայումս բացացել է ամեն դեպքում քրեակատարական հիմնարկ հեռախոսի և այլ արգելված առարկաների մուտքը, որովհետև քրեակատարական հիմնարկի բոլոր պետերը աջակցության և ներշնչության հետևում են այս խնդրին։ Այսինքն համզնուկներն էլ են, հա, ստուգվում ավելի խիստ։ Համզնուկները միշտ են ստուգվում։ Չէ, ավելի խիստ, քան նախկինում, որտեղ էլի հայտարարություն։ Ավելի խիստ օպերատիվ ծառայություններ են կատարում ավելի հաճախ և այնտեսքն ամբողջական աշխատանքները ընդգրկված իրական կատարումը։ Մենք ներկայումս քրեակատարական հիմնարկներ ունենք
Skype-ի հնարավորություն տվող ցանցեր, որոնց կարողանալ կապակցանները, այսինքն դրսի հետ կապը հա տեղեկատվական առաջարկման ուղղությամբ կարելի ասել, որ Skype-ի միջոցով որոշակի առումով կատարվում է, բայց փաստացի պրակտիկա ցույց է տալիս, որ այս պահի ինչպես նաև նախորդած ժամանակահատվածում հատկանելով տվողների քանակը բազմաթիվ չէ, քանի որ ունեն իրենց մոտ արխիված առարկաներ, հեռախոսներ և կապի այլ միջոցներ։ Ուզում եմ ուղղակի շեշտադրել, որ այս հարցը մեր ուշադրության կենտրոնում է և իրականում մենք խնդրի լուծման նոպած քայլեր փորձում ենք ձեռնարկել հնարավոր ուղղությունները։ Շատ է։ Իսկ փաստը գրացել եք, որ ԿԿ աշխատանքները։ Ներեցեք, խնդրեմ ներկայանաք, հա, հարցը։ Ամենուրս Առաքելյան Սերգեյ։ Իսկ փաստը գրանցել է, որ ՆԿԿ աշխատակիցները այդ հեռախոսների արգելած իրերի այդ փոխանցման մեջ ինչ-որ գործոններ են կատարում։ Նաև այդ կոդության շրջանակում է, նաև դակաունտ։ Իհարկե, կարծում եմ, որ նման վիճակագրությունն ենք ունենք, որ նման գործողություններ ներգրավածային այլ հսկիչները, քաղաքական հիմնարկներ, աշխատակիցները, այսպիսով արշակազմի ներկայացուցիչները վերջին շրջանում են ունենք գրանցված մոտեցքեր, հենց հսկիչների և արջակազմի աշխատակիցների ներգրավում, կարծում եմ պաշտական վիճակագրությունը կարող է ստանձնական հարցման ներկայացման է, եթե ձեզ կոնկրետ հետ հետաքրքրում։ Իսկ եթե օրինակը թույլատրվի հեռախոսների օրինակը օգտագործումը, ինչ ժամանակ, օրական օրինակ քանի ժամ կտրամադրու յուրաքանչյուր կալանավորում։ Այս պահին նշեցի, որ ռազմավարական շրջանում հեռախոսի տրամադրման հնարավորություն և հավանականությունը քննարկման առարկա չի դարձել։ Ողջախոհ այդ ժամանակահատվածը Չեք կնարկում հեռախոսներ ներառայլ համապատասխան ծրագրերի շրջանակներ, դրանք լինեն կրթական ծրագրեր, սպորտային ծրագրեր, աշխատանքային ինչ-որ ծրագրեր և այլն։ Հեռախոսի միջոցով բաղադրություն ունենալը և ինտերնետ հասանելիություն ունենալը ըստ էության խանգարում է դատապարտյալի այլ ուղղությամբ տանել մեզ հետ, դատապարտյալը խցի ներսում ունի որոշակի բաղադրություն, խցից դուրս նրա որոշակի ծրագրերի մասնակցությունը արդեն հաստատի տարբերում է իհարկե սրան ուղղում է նաև հանցավոր ենթամշակույթը, որը բավականին պասիվ դիրքերում է և նրանց կողմից ըստ էության չի ողջունվում այս կամ այս ծրագրի մասնակցությունը, մենք ասում ենք այդ խնդրի ներքաշ դիտակցում ենք և նաև այլերեն ձեռնարկում ենք այդ հանցավոր ենթամշակույթի հաղթարման ուղղությամբ, և քանի որ փոխեցի հանցավոր ենթամշակույթից, իհարկե նախարարությունը ևս համակարծիք է, որ միայն օրենսդրական դաշտում պատասխանատվություն սահմանելով հանցավոր ենթամշակույթի մասնակցելու կամ համապատասխան հնգապորտ խմբավորում ստեղծելու կամ ղեկավարելու համար խնդիրը չի լուծվի։ Դրա համար ես իմ խոսքում շեշտեցի պատժի կրման հավասար պայմանների նախատեսումը բոլոր դատապարտների համար, այսինքն սա լինելու է քրեական ծառայության և համապատասխան քրեական հիմնադրամի և խնդիրը, որպեսզի հավտոնյալ պայմաններում հաստացի չունենակվածի, որոնք կօգտվեն որոշակի լրացուցիչ իրավունքներից։ Ինչո՞ւ ռազմավարության վերաբերյալ կարելի հարցը։ Վերահսկողականացման հետ կապված է։ Ներողություն, խնդրում եք, առաջարկության ֆորմատը չխախտել, քանի որ իր գործընկեր արդեն ունի։ Այո, որոշակի։ Ես կարծում եմ տրամաբանական եմ, որ յուրաքանչյուր ելույթի հետ կապված, եթե կան ճշգրտող հարցեր, իհարկե դուք վերջում են գտնելու հարցինարություն, բայց եթե կան փոքրիկ ճշգրտող հարցեր, մենք մեր գործընկերներին միշտ հնարավորություն ենք տալիս այդ հարցերը ընթացքում տալու, և իհարկե նախարարության ներկայացուցիչը վերջնական նաև իր ելույթի հնարավորությունը, բայց քանի որ դուք տվեցիք ձեր հարցերը, ես առաջարկում եմ լսենք ԱՐՊ-ին, այնուհետև ԱՐՊ-ից հետո նորից կարող ենք հարցեր ուղղել։ Հազգությունների ստուգման հետ կապած, քանի որ նշված բանակոսների կողմից է պրապիսկան սարքավորումների հետ կապած խնդիրը, ուզում է ուղղակի նշել, որ արդեն մեր կողմից կառավարությունը ուղարկել է համապատասխան նախագիծ, որպեսզի
անվտանգության միջոցները այդ ֆոն ռապիստան սարքավորումներով վերազինվել բոլոր քրեական հիմնարկները, այսինքն ներկապահին այդ ծրագիրը ընթացքի մեջ է և ուսումնասիրությունը կատարման բուրգը տեղափոխվել։